Ըստ էության, եթե ես ձեր ասածից կարճ ձևակերպում եմ, ուղղակի դուք ինձ ասեք, Պնդում եմ դիմումս։ Դիմում պնդում եք, բայց նաև ըստ էության այն արձանագրումը, որ ասենք, որտեղ դուք ասացիք պիտի հանրությունը տեղեկանա, որ Դանիել Ինոնցյանը սխալ է, դուք ճիշտ։ Պարոն Հովակիմյան, ինչպես անենք, որ տեղի ունեցածը, որը մեզ դրել է շատ վատ պայմաններում, հարյուրավոր մարդիկ գրառումներ են արել, եթերներ են նկարել սրա հիման վրա։ Մենք էլեկտորալ հարված ենք ստացել նեգատիվ հակաքարոզչության արդյունքում։ Մեր նկատմամբ ամեն օր տարբեր անձինք դա անում են, բայց երբ որ դա անում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից հավատարմագրված անձը միջազգային ֆինանսավորմամբ, ես կարծում եմ, այս վնասը շատ դժվար է լինելու հարթել։ Հետևաբար կենտրոնական ընտրական հանձնաժողովը կորոշի ինչպես անել, որ ընտրություններին մասնակցող ուժի կրած վնասը վերականգնվի։ Մենք մեր դիմումը ներկայացրել ենք։ Ես ուղղակի կառուցողական ինչն էի ներկայացնում, որ ես անցած ճանապարհ ունեմ, ես չեմ կարող իմ ճանապարհը ուրանալ։ Ես ինձ համարում եմ քաղաքացիական հասարակության մարդը քաղաքականության մեջ։ Եվ հետևաբար ես ջանք եմ գործադրել, որպեսզի Դանիել Իոնիսյանը քայլեր կատարի։ Հիմա մարդը չի կատարել։ Ես չեմ կարող որևէ այլ ինստիտուտի ավելի բարձր տեղ տալ, քան մեր այս պահին եղած քաղաքական համբավը, հեղինակությունը եւ մեր անկեղծությունը եւ որևէ խախտում որևէ տեղ թույլ չենք տվել, որ ինչ պետք է մենք թիրախավորվենք։